Ամենքլյուսի առցանց ուղիղ հեռարձակմամբ դուք դիտում եք մեդիակենտրոնի նախաձեռնած բանավեճը, բարև ձեզ։ Հայաստանի էլեկտրական ցանցերը էլեկտրաէներգիայի սակագնի վերանայման հայտով վերջին 2 տարիներին արդեն 3-րդ անգամ դիմում է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին, առաջարկելով սակագինը բարձրացնել 17 դրամով։ Եվ եթե հանձնաժողովը բավարարի հայտը, կստացվի, որ վերջին 3 տարվա ընթացքում Հայաստանում էլեկտրաէներգիայի սակագինը թանկանալու է ավելի քան 100%-ով։ Ընդ որում ուշագրավ է, որ առնվազն վերջին 2 հայտերում կազմակերպության ներկայացրած հիմնավորումներում նշվում է հեցի վնասով աշխատելու հանգամանքը, սակայն չգիտես ինչու ռուսական ընկերությունը ոչ մի կերպ չի ցանկանում հրաժարվել այդ վնասաբեր բիզնեսից եւ արդեն Հայաստանի իշխանությունների աջակցությամբ փաստորեն փորձ է արվում ընկերության կրած վնասները փոխհատուցել Հայաստանի քաղաքացիների գրպանից։ Մինչդեռ Հայաստանի էներգետիկայի եւ բնական պաշարների նախարար Երվանդ Զախարյանը օրերս հայտարարեց, որ հեցի կուտակած 250 միլիոն դոլարի պարտքի գալի մասը կուտակվել է համակարգում առկա գողության եւ վատ կառավարման արդյունքում։ Ոլորտի մասնագետներից շատերը այս օրերին ներկայացված հայտի ուսումնասիրության արդյունքում հայտնաբերել են բազմաթիվ աղաղակող փաստեր, որոնք ցույց են տալիս, որոնք ըստ էության կոռուպցիոն գործարքների տպավորություն են թողնում։ Նրանք նաև նշում են, որ ներկայումը սակագնի թանկացումը ոչ միայն որևէ տրամաբանական հիմնավորում չունի, այլև համակարգում առկագողությունը եւ վատ կառավարումը վերացնելու դեպքում միանգամայն հնարավոր է սակագինը զգալիորեն իջեցնել։ Ինչպես կարելի է կանխել սպասվող թանկացումը, ինչպիսի հետևանք կունենա այս հարցով հանրային ընդվզումը եւ ի վերջո ինչ քայլեր են անհրաժեշտ Հայաստանի էներգահամակարգում իրավիճակը կարգավորելու համար։ Այսօր այս հարցերն են քննարկելու մեր հյուրերի հետ. Ազգային ժողովի ՀԱԿ խմբակցության պատգամավոր պարոն Արամ Մանուկյանի, քաղաքացիական ակտիվիստ, ազատ դեմոկրատներ կուսակցության անդամ Նարեկ Այվազյանի, ժառանգություն կուսակցության մամլոք հարտուղար Դավիթ Սանասարյանի, Երևանի ավագանու անդամ ֆինանսաբյուջետային հանձնաժողովի նախագահ, Հայաստանի փոքր հեկերի միության նախագահ Նաիրա Նահապետյանի, տնտեսագետ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի փորձագետ Արտակ Մանուկյանի եւ հայրենական ապրանք արտադրողների միության նախագահ Վազգեն Սաֆարյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Ես տեղեկացնեմ, որ ինչպես միշտ մեր բանավեճը տևելու է 1 ժամ, բոլոր բանախոսներին ընձեռվելու է հավասարաչափ արտահայտվելու հնարավորություն։ Ժամանակահատվածին կարող եք հետևել մոնիտորի ցուցիչի միջոցով։ Հաղորդման սկզբնական հատվածում ձեր թույլտվությամբ հարցեր կուղեմ ես, ապա կարող եք նաև հարցել ուղղել միմյանց դուք ինքներդ։ Եվ մինչ զրույցը սկսելը նաև ուզում եմ նշել, որ մենք իհարկե հետևողական ջանքեր գործադրեցինք, որպեսզի այսօրվա մեր բանավեճին ներկայացված լինի նաև Հայաստանի էներգետիկայի եւ բնական պաշարների, ինչպես նաև հեցի ներկայացուցիչները, սակայն ցավոք սա մեզ չհաջողվեց։ Եվ քանի որ նրանք փաստորեն պատասխանող կողմը ըստեյության բացակայում է, եթե թույլ կտաք զրույցը սկսենք հեցի ներկայացրած հիմնավորումների քննարկման։ Պարոն Մանուկյան, նշվում է, որ թանկացման անհրաժեշտությունը պայմանավորված է նաև նրանով, որ եղել է սակավաջուր տարիներ, ատոմակայանը նախատեսվածից ավելի երկար չի գործարկվել եւ նաև սրա արդյունքում է, որ գոյացել են ահա այսպիսի չափերի վնասներ։ Որքանով եք օբյեկտիվ համարում ներկայացրած ծած հիմնավորումները, համեցեք։ Շնորհակալ եմ։ Բոլոր այն պատճառները, որ իրենք նշում են, դրանք կան, եւ դոլար դրամ հարաբերությունը, եւ սակավաջրությունը, եւ ոչ ճիշտ մաշխումը էներգակիր կազմակերպությունների միջև էներգիա արտադրելով, դա ճիշտ է։ Բայց դա ամենևին այն հիմնավորումը չի, որով առաջացել է այսքան պարտք։ Պարտքերը տասնապատիկ, հարյուրապատիկ ավելին են, ծախսերը հարյուրապատիկ փնթի են, քան այն ինչ որ դուք պատճառներ նշում եք։ Ես ուզում եմ այստեղ մի փոքր նախաբան անել։ Մեծ տեղն է մեր իշխանությունների լավ քաղաքականության արդյունքում է, երբ 2001-2002-ին մոնոպոլ կազմակերպությունները, մոնոպոլ բնագավառները սեփականաշնորվեցին եւ պարտքի դիմաց դրվեցին։ Մի մոռացեք, մեր ամբողջ հիդրոհամակարգը տրվել է ռուսական մի կազմակերպության $25 միլիոն բանով, հիմա նույնը շարունակվում է եւ այս համակարգը ուզի ինչ էլ ուզի անի, իրեն օրենքով թույլ տված է։ Սա մեր ժամանակվա իշխանության խելոք քաղաքականության արդյունքում է։ Հաջորդ եզրակացությունը, որ ուզում եմ անել, ամբողջապես նույն մեխանիզմներն են գործում գազի եւ հոսանքի հետ կապված, ավելին ղեկավարվում են երևի թե
մի կետից, որովհետև մեթոդները լրիվ նույնն են։ Ես 2 տարի գազի հանձնաժողովում ծանոթացել եմ ամբողջ գործավարության, ամբողջ նյութին, ամբողջ մեթոդներին, եւ իշխանությունը չի ուզում անգամիտ գործերը, որ ըստ իս, ըստ մեր խմբակցության դատախազական նյութ է, հանձնենք 50 օրը մենք գրել ենք, որ այդ նյութերը հանձնեն դատախազություն, չեն հանձնում, մեկ է հանձնելու ենք։ Եվ ձեռագիրը նույնն է։ Նույն կորուստները, նույն դեբիտորական պարտքերը, նույն մոտեցումները, նույն անխնա փնթի լկտի ծախսերը, որ ուղակի կրկնում եմ, դա ոչ թե պետք է ուղարկել Ռոբերտ Նազարյանին, այլ միայն ուղիղ դեպի դատախազություն։ Փաստերը այնքան շատ են, ես անդադ խճճում եմ, թե եղած այդ ճչացող նորություններից որը ներկայացնեմ մամուլին, որը ներկայացնեմ լրատվամիջոցներին։ Մենք նախատեսել ենք այսպես. Հազգային կոնգրեսը լուրջ տնտեսագետների, իրավաբանների, էներգետիկների մասնակցությամբ հիմա աշխատանք ենք տանում, եւ ամփոփիչ նյութեր մենք կունենանք, որի հիման վրա երևի ասուլիսով, երևի հայտարարությամբ, երևի հաղորդումով հանդես կգանք, եւ ամենայն հավանականությամբ այս նյութերը մենք երևի կպատրաստենք դատախազություն հանձնելու համար։ Դատախազություն հանձնելու նյութերը առավել քան հիմնավոր են։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան։ Ձեր գնահատմամբ որքանով է հիմնավոր հեցի ներկայացրած փաստարկները։ Հիմնավորության մասին խոսելը առանց ծախսերը զտելու եւ վերելու օպտիմալ մակարդակի, եւ հետո այն գործոնները, որոնք որ նշում են դրանք ունեն ազդեցություն, սակայն տնտեսագետներին իսկ հասկանան, տնտեսագիտության մեջ էլ կա նման հասկացություն, գործունային վերլուծություն, այսինքն պետք է լինի մոդել, որտեղ ես դոլար դրամ փոխարժեքը փոխեմ, կամայական մոդելի պարամետրի ազդեցությունով ես կարողանամ ստանալ, բայց դա իհարկե զտված ծախսերի դեպքում։ Ներողություն ընդհատելու համար ուզում եմ հիշատակել, որ դոլար դրամ այս հարաբերակցությունը անցած տարի գոնե այդ պատճառաբանությունը չկար եւ անցած տարի էլ թանկացել։ Հիմա փորձեմ այդ անցած տարիների մասով էլ որպես շարքային քաղաքացի ասեմ, թե շատ է խոսվում ինչի եւ այլն եւ այլն։ Ես ճիշտն ասած որպես պահանջատեր հասարակության մի մասնիկ նաեւ մեղքի մի որոշ մասը ունի ինդիմադիր հատվածը, բացատրեմ ինչի։ Օրինակ 2012 թվականից որոշ ցավալի է, որ որոշ գործընկերներ եւս բացակայում են, իրենք եղել են այդ հանձնաժողովում եւ առաջի անգամ է, որ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը ի ցույց է դնում այդ փաստաթղթերը, բայց նույն ընդդիմությունը ինչի կամ ոչ իշխանամետ հատվածը ինչի չէր պահանջում այդ փաստաթղթերը, չէր խորանում, եւ հիմա երբ որ օրինակ այլընտրանքային կարծիքներ ես եւ այս սուբյեկտներ եւս արտահայտեցին, արդեն իրենք սկսեցին զբաղվել։ Իմ կարծիքով այդ զտումը, միջև զտումը չլինի, մենք չենք կարող խոսել դրա հիմնավորվածության մասին։ Եվ նույնը այստեղ զտումը պետք է լինի համակարգային։ Մենք հիմա կենտրոնացել ենք հեցի վրա, բայց նույն խնդիրը կա ատոմակայանում, նույն այդ բոլոր մնացած ընկերությունում պետք է լինի զտված ծախսեր, որ մենք վստահ լինենք, որ մենք վճարում ենք իրապես արժեքի դիմակ։ Հասարակ փաստեր բերեմ, հա։ Եթե նայեք օրինակ աուդիտը 2013-ին, որը ի դեպ նաև ինչպես նշվեց, ունեն թիմ եւ այլն եւ այլն, հա, հասկանալի է, որ իրանք ի տարբերություն մեզ նաև վճարվում են այդ մեր ձայնը բարձրացնելու եւ ավելի պահանջատեր ամբիոնից մոտենալու եւ խոսալու համար, սակայն այդտեղ արդեն հստակ իստ աուդիտի պահանջներով 2013-ի հաշվետվության մասին եմ խոսում, նշվում է, որ այս բիզնեսը անհեռանկարային է, այսինքն ինքը կայունություն չունի, եւ այդտեղ հիմնավորվում է, եւ իմ համար որպես մաս հասարակության մի մաս հասկանալ չի, ինչի է ծախսերի մասով պահանջատիրությունը չէր դրսևորվել նույն 2012-ից սկսած։ Շնորհակալություն, Տիկին Նահապետյան, կխնդրեմ ներկայացնել ձեր կարծիքը նաև որպես արտադրող, որքանով են նշված սակավաջրության հետ կապված մասնավորապես փաստարկները հիմնավոր։ Շնորհակալություն հրավերքի համար, ես իհարկե կուզենայի մի փոքր առաջ գնայի, այսինքն գնայի մեր 96-97 թվականին, դուք գիտեք մեր ճգնաժամը եւ այդ մասնավորեցման ժամանակ, որ պարոն Մանուկյանը ասեց, այդ ժամանակվանից դեռևս սակագնային քաղաքականությունը, որը որ ստեղծում էր այն ժամանակ եւ կայաններ էին կառուցվում, քանի որ Հայաստանը ընդհանրապես ունի 13 փոքր հեք, այսօր ունենք 150 հեք եւ աշխատող ուրեմն ցանցի մեջ, ու ես ուզում եմ ձեզ ասեմ, որ այն ժամանակ, երբ որ սակագինը դրվել էր, ուրեմն բավականին ցածր սակագիներ էր բոլոր արտադրողների, և սպառողներ ուներ ցածր սակագին, ու շատ տարօրինակ էր, որ հեցը այս ժամանակ հայ էներգոն էր, քանի որ հեցը դեռ գնված էր, շատ նորմալ աշխատում էինք, հետո մտանք ճգնաժամի մեջ և նույնպիսի կոլապս եղավ 99-2000 թվականին, 98-99-2000, որ ընդհանրապես հայ էներգոն էլ չէր կարող վճարել սպառողներին, և ստեղծվեց մի խայտառակ վիճակ, դրանից հետո հայ էներգոն լուծարվեց,
հեծը գնվեց եւ ոնց որ թե փորձեցինք ինչ որ ձեւ, դու գիտեք, որ այդ ժամանակ ընդհանրապես Հայաստանի քաղաքացիներն էլ չէին վճարում լույսի վարձ, այդ ժամանակ կային տարբեր գծեր եւ առաջի իսկ աշխատանքը, որ սկսվեց հեծը, դա նաեւ որ կարողացան սպառողները վճարել իրանց էլեկտրոէներգիայի ծախսի համար։ Ուրեմն ես ձեզ ասեմ, որ հեծի այդ աշխատանքը բավական, ես չեմ կարող ասել, այդ փաստեր եմ բերում, որ դատախազության ես ողջունում եմ, եթե իրանք ունեն այդպիսի փաստեր, որ կարող են տալ դատախազություն, բայց որպես ուրեմն արտադրող ես ասեմ, որ մենք բավականին ցածր սակագնով ենք արտադրում էլեկտրոէներգիան եւ տալիս ենք ուրեմն ցանցին։ Եվ այսօրվա վիճակով միջին սակագինը դա գալիս է 15-ից մինչև 20 դրամ, եթե միջին ասնենք, դա ազատ հոսքերն են, դա ուրեմն խմելու ջուրն է եւ ուրեմն ջրամբարներն են։ Եվ իսկապես վերջի 2-3 տարին բավականին, ես որպես արտադրող ասում, թվերով էլ կարող եմ ասել, իսկապես սակավաճելությունը բավականին լուրջ պրոբլեմ հանդիսացավ բոլոր կայանների համար։ Եվ հիմա մենք խոսում ենք սակագնի փոփոխության, բայց դեկտեմբերից մինչև մարտ ամիսը, այսինքն հեծը այնպիսի վիճակի մեջ էր, որ մենք մտանք բոլոր արտադրողները կոլապսի մեջ, եւ ատոմակայանը, եւ հիդրոկայանները, ընդհանրապես։ Իսկ ինչու էր նորից նման վիճակի մեջ։ Նման վիճակի մեջ, որովհետեւ իրանք բավականին լուրջ ծախսային պրոբլեմ ունեցան, ուրեմն միջին սակագինը Հրազդան հեքից, Հրազդան 5-րդ բլոկը, որը որ գազից ստանում էին էլեկտրոէներգիա, դարձել էր 40 եւ 08 դրամ։ Այսինքն 40 դրամով հեծը առնում էր էլեկտրոէներգիա, որ կարողանար փակեր այն էլեկտրոէներգիա ծախսվող դեֆիցիտ։ Եվ ուրեմն մենք էլ ենք բավականին մեզ բոլորից հետաքրքրելը, որ դուք պատկերացնում եք, եթե հեկերը գումար չեն ստանում, բոլոր ուրեմն տտես վարողները դա ունեն բանկային ծրագրեր, ունեն վարկային գծեր, վերջապես աշխատավարձներ եւ մնացած ամեն ինչ։ Մենք էլ ուսումնասիրեցինք եւ իհարկե վերջի 3 տարին, որ մենք նայում ենք, ուրեմն քիչ-քիչ ունենալով ինչ որ մի բազայով թիվը ավելանում էր 9 միլիարդ, 12 միլիարդ, 14 միլիարդ, այսինքն ուրեմն գները գնում էր եւ հեծը ոնց որ թե մտնում էր լրիվ զրոյական, այսինքն մինուսի տակ էր մտնում։ Եվ այսօրվա վիճակով ես ձեզ ասեմ, որ ես կարծում եմ, որ ամենածանր հարցը իհարկե նա է, որ մենք կարողանանք հասկանանք ըստ իրանց տվյալների, ըստ մեր նայելու, իսկապես եղել է բավականին ծանր տարիներ են եղել։ Անցյալ տարի ես կարող եմ ասել, որ ընդհանրապես կայանները չեն աշխատել, այս տարի բոլոր դե Հայաստանի կայանները դա սեզոնային կայաններ են եւ կեսը աշխատում են, կեսը չեն աշխատում, եւ սակագնային քաղաքականությունը իսկապես կարելի է ինչ-որ կարգավորել։ Շատ լավ, հիմա կանրադառնանք կարգավորման չափին հետագա։ Պարոն Սանասարյան, ինչ եք կարծում, ինչի արդյունքում է ձեր գնահատմամբ ձևավորվել այս իրավիճակը եւ ի վերջո ով է այս ամենի համար մեղավոր։ Նաև կուզենամ, որ անդրադառնաք դրանում նաև ընդդիմության եւ հանրության մեղքին, ինչի մասին պարոն Մանուկյանը նշեց։ Ես ուզում եմ հիշեցնել, որ անցած տարի, երբ հուլիսին, չէ, օգոստոսին ներողություն դարձյալ սակագինը թանկացավ, ակտիվիստների մի խումբ պայքարում էր, սակայն նրանք բռնությունների ենթարկվեցին, նրանց նկատմամբ գործեր հարուցվեցին եւ մի տեսակ չկար ոչ ընդդիմադիր հատվածի, ոչ էլ հանրության աջակցությունը այդ պայքարող հատվածին։ Այդ ընդդիմադիր հատվածից իհարկե կային ճիշտ ինֆորմացիան եւ մենք էլ ենք եղել այդ բռնության ենթարկողներից մեկը եւ իհարկե ընդդիմությունը մեղավոր է մի շատ կարեւոր մի հարցում, որ այս իշխանությունները դեռևս մնում են իշխանության գլուխում, ընդդիմությունը իրականում այդտեղ մեղավոր է եւ նաեւ փորձագետի կողմից բերված հիմնավորումները օբյեկտիվ են, այսինքն մեր մոտ է կա թերի աշխատանք, բայց տեսեք, ցանկացած ոլորտ մենք կարող ենք նայել եւ ցանկացած ոլորտում ինչ որ ոլորտի պատասխանատուները ասում են, որ շահույթ չկա, բայց կարճած պահում են այդ ոլորտը, չեն թողում։ Եթե շահույթ չկա, ինչի է այդքան կարճած այդ նույն հեկերը, նույն էլեկտրոէներգիան, նույն գազը եւ այլն եւ այլն, բայց ըստ էության կա գերշահույթ, ոչ թե շահույթ չկա։ Եվ ընդհանրապես այս ամեն ինչը արդյունք է վատ կառավարման, պարոն Մանուկյան նշեց դրա մասին, բայց ես ավելի գլոբալ ասեմ, ամբողջ երկրում տեղի ունեցող կոռուպցիան, այդ գողությունները, դրանք արտացոլանք են նաև այս բոլոր կազմակերպությունների եւ փոխադարձաբար, հա, փոխադարձաբար արտացոլում են իրար, այսինքն համապատասխանում է իրար, համապատասխանում են, եւ դրա համար քաղաքացիների համար մի կոնկրետ մի հարց պետք է սեղանին դնել,
եւ մի կոնկրետ պահանջ պետք է անի, որ պետք է չթանգանալ, ավելին պետք է անել ամեն ինչ, որ նոր միջոցներով ստեղծել հնարավոր պայմաններ քաղաքացիներին, որտեվ օր-օրի թանկանում են, դեք դոլար դրամից եք խոսում, օր-օրի թանկանում են երկրում, ամեն ինչ ուղղակի թանկանում են եւ քաղաքացին, բայց դրա այդ մեկտեղ չի բարձրանում, չեն բարձրանում աշխատավարձերը, չեն բարձրանում թոշակները եւ քաղաքացուց մենակ պահանջում են։ Այստեղ որտեղ ես մի քանի օր առաջ տեսա Կալիֆոռնիայում, որ աղքատների համար ուղղակի արևային այդ սարքերից էներգիա ստանալու այդ բանը տեղադրում, որ աղքատները չունեն որները կարողան, իսկ մեր պետությունը չի մտածում այդ մասին ընդհանրապես, մեր իշխանությունները դրա մասին չեն մտածում։ Ես կսպասեմ, որ դուք դրա մասին նշեք, Տիկին Նահապետյան, բայց այնուամենայնիվ փաստը կայանում է նրանում, որ մենք ունենք այս վիճակը, որ քաղաքացիները մինչև այստեղ զզված երկու ճանապարհ ա մնում, կամ ընդվզեն, կամ Հայաստանը լքեն։ Ես այս նորություն չեմ ասում ու սրա մասին գիտեն ամեն մի Հայաստանության ամեն մի քաղաքացի։ Ընդվզման հետ կապված շնորհակալություն, պարոն Այվազյան, որպես քաղաքացիական ակտիվիստ, ինչ է կարծում առաջիկայում այս ալիքը ավելի կմեծանա եւ որքանով է կարեւորում այդ գործում համագործակցությունը քաղաքական ուժերի հետ։ Նախ ցանկանայի նշել, որ անդիմադիր հատվածը միշտ բարձրաձայնել է տվյալ խնդիրների վերաբերյալ, մասնավորապես նշելով, որ մոնոպոլ իրավիճակում գտնվող կազմակերպությունները պետք է զրկվեն նման հնարավորությունից եւ բոլոր ոլորտներում, որտեղ կան մոնոպոլիաներ, պետք է վերածվեն, դարձվեն շուկայական տնտեսությանը համապատասխանող։ Տվյալ դեպքում Վաշլիս ցանցերը հնարավորություն են նաեւ ազատականացվելու շուկայական տնտեսության անցնելու այդ հատվածում եւ հնարավորություն ընձեռնեն հեկերին, ատոմակայանին եւ մնացած այլ կազմակերպություններին, ովքեր արտադրում են էներգիա, իրենք հենց տրանսֆորմացնեն եւ Վաշխեն միջով սպառողը հասցնեն։ Նման օրինակ գոյություն ունի Ճապոնիայում, որ այդպիսի բարեփոխումներ են կատարվել 90-ական թվականներից, կարող եք ուսումնասիրել եւ դրա մասին տեղեկանալ։ Ինչ վերաբերում է հակազդեցության ալիքին, հեցի ներկայացած տվյալներին, հեցը ներկայացրած այս դիմումի մեջ կարող եք հանդիպել բազմաթիվ սխալներ, ընդհանուր մաթեմատիկական սխալների, նյութական ծախսերի մեջ մասնավորապես, միավոր արժեքը բազմապատկում եք միավոր քանակի վրա եւ ընդհանուր արդյունքը ստացվում է այլ, ինչ որ նշված է տվյալ փաստաթղթում, եթե ցանկանաք ընթացքում կարող եմ նաեւ օրինակը բերել, բազմաթիվ այլ ապաշնորհուչ, գիտեմ, անորմալ ինչ որ թվեր են ներկայացել, որն էլ առաջացրել է քաղաքացիական հասարակության ընդվզումը։ Քաղաքացիական հասարակությունը բնականաբար ներկայացնում է իր պահանջները, որպեսզի չթանկացնեն, ու ցանկացած յուրաքանչյուր քաղաքացի, ով որ ծանոթ է այս տվյալներին, ներկայացված պահանջներին հետ կողմից, ընդվզելու է եւ դուրս է գալու փողոց, պայքարելու է համապատասխանությամբ։ Շնորհակալություն, պարոն Սաֆարյան, որպես արտադրող, որի արտադրողների շահերը պաշտպանող, կխնդրեմ ձեր տեսակետը, բնականաբար ցանկացած ցանկացում առաջին հերթին հենց արտադրողների շահերին է կպնում, ինչի արդյունքում շղթայական ռեակցիայով բոլոր ոլորտներում գնաճ է տեղի ունենում։ Ձեր կարծիքով ինչպիսին կլինի հետևանքը, եթե հանձնաժողովը այնուամենայնիվ բավարարին ներկայացված հայտը անգամ 6 կամ 7 դրամով, որովհետև հիմա խոսք է գնում, որ 17 դրամով չի բավարարվի, այլ կլինի 6-7 դրամի շրջակայքում։ Ահա, շնորհակալություն, որ մեր կարծիքը հաշվի եք առնում։ Մենք զրուցել ենք մի շարք տեղական արտադրությամբ զբաղվող ձեռնարկությունների տնօրենների հետ եւ գրեթե բոլորը մտավախություն են հայտնում, որ ուղղակիորեն կանրադառնա իրենց կողմից թողարկվող ապրանքների ինքնարժեքի վրա եւ կառաջանա գնաճ, բնականաբար, որը նույնպես ասենք շղթայաբար, ասենք կազդի նաեւ մյուս ոլորտների վրա։ Եվ այս իմաստով, քանի որ մեզանում արդյունաբերությունը որպես տնտեսության իրական հատված, մենք շարունակ ձգտում ենք, որ այն պիտի առաջատար լինի եւ որպես լոկոմոտիվ լինի եւ մնացած ճյուղերը իր ետևից տանի, այսօր արդյունաբերությունը ավելի ծանր եւ ավելի դժվար փորձության առաջ է կանգնած, մասնավորապես էլեկտրոէներգիայի
սակագնի թանգացման պարագայում, դրա համար ես կարծում եմ, որ պետք է ամեն ինչ անել, որ հնարավորինս չբարձրանա, այլ ընդհակառակը քայլեր ձեռնարկել այն իջեցնելու ուղղությամբ։ Մենք մի շարք առաջարկություններ ենք ներկայացրել կառավարությանը, այդ թվում նաև էլեկտրոէներգիայի սակագնի վերաբերյալ, և մեր առաջարկությունը դեռևս 1 տարի առաջ է եղել, որ մենք ներկայացրել ենք, թե ինչ պետք է անել, որ էլեկտրոէներգիայի, նաև էլեկտրոէներգիայի սակագինը չբարձրանա։ Դրա համար մենք առաջարկել էինք, որ քայլեր ձեռնարկեն, դա դեռ նախորդ վարչապետի ժամանակ ենք մենք այդ խնդիրը դրել, որ Երևանի ՋԵԿ-ի 2-րդ էներգաբլոկի կառուցման համար անհրաժեշտ ֆինանսական միջոցներ հայթայթեն, դա կա ճապոնական միջազգային բանկը $400 միլիոն է պատրաստ տրամադրել, և դա արդեն 5-6 տարի շարունակ այդ խոսակցությունը կա, և եթե այդ գումարով 2-րդ էներգաբլոկը կառուցվեր, իսկ քանի որ Երևանի ՏԵՑ-ը աշխատում է իրանական գազով, ապա այդ դեպքում 1 խորանարդ մետր գազի համար, երբ մենք նրանց 3 կիլովատժամ էլեկտրոէներգիա ենք մատակարարում, տվյալ պարագայում, երբ 2-րդ էներգաբլոկը կառուցվեր, մենք արդեն իրանական կողմից 3 խորանարդ մետր գազ կարող ենք ստանալ և 9 կիլովատժամ հոսանք մատակարարել, արդյունքում մեր բախշի ցանցերին կարող ենք տալ առնվազն 1.5-ից մինչև 2 միլիարդ կիլովատժամ էլեկտրոէներգիա շատ խորհրդանշական ցածր գնով։ Ասեմ, որ 2012 թվականին Երևանի ՋԵԿ-ը բախշի ցանցերին տրամադրել է 504 միլիոն կիլովատժամ էլեկտրոէներգիա խորհրդանշական գնով, իսկ 2013 թվականին 702 միլիոն կիլովատժամ։ Այն դեպքում, երբ որ մենք 1 խորանարդ գազի դիմաց 3 կիլովատժամ հոսանք ենք մատակարարում, այսինքն 400 միլիոն խորանարդ մետր գազ ենք ստանում և 1.2 միլիարդ կիլովատժամ էլեկտրոէներգիա ենք մատակարարում։ Այս քայլերը բնականաբար բոլոր դեպքերում կա։ Մյուսը, մենք հիմա պատրաստվում ենք 4 նոր հեկեր ֆինանսավորել, դրանք Տիկին Նաիրան ավել լավ գիտի, ասենք Շնողի, Քախսիի, Եղվարդի։ Ես շատ կարևորում եմ, որ այս հեկերը, այս ջրամբարները կառուցվեն այնպես, որ դրանք հետագայում օգտագործվեն նաև որպես հիդրոէլեկտրոկայաններ, մասնավորապես շատ կարևոր է Շնողի հիդրոէլեկտրոկայանը, որը կարող է մինչև 600 միլիոն կիլովատժամ էլեկտրոէներգիա մատակարել։ Մենք պիտի փորձենք շարունակ մեծացնել մեր հիդրոէլեկտրոկայանների հզորությունները։ Ցավոք սրտի, մեզանում կան դեռ գետեր, օրինակ ասենք Դեբեդի վրա կարելի է կառուցել էլի մի քանի հիդրոէլեկտրոկայան, Տիկին Նաիրան դրանք ավելի լավ գիտի, բայց պիտի մենք այդ ճանապարհով գնանք և փորձենք օգտվել այն իրողությունից, որ Իրանը այսօր մեզանից կարող է անսահման քանակությամբ էլեկտրոէներգիա ապրանքային փոխանակման կարգով ձեռք բերել, և այս ուղղությունը պիտի զարգացնել։ Դա էլ կարծեք թե ավելի շատ քաղաքական որոշման խնդիր է։ Պարոն Մանուկյան, Հայ ազգային կոնգրեսը և անձամբ դուք ազգային ժողովում պարբերաբար բարձրաձայնում եք Հայաստանի էներգահամակարգում առկա խնդիրները և հարցեր եք ուղում կառավարության անդամներին, այս իմաստով հետաքրքիր է ձեր գնահատականը Երվանդ Զախարյանի հայտարարության վերաբերյալ, որ նա փաստորեն նախարարի մակարդակով նշվեց, որ հեցում առկա է գողություն և վատ կառավարում, այսինքն ոմանք սավորակեցին որպես հանցագործության մասին հաղորդում, որին սակայն այդպես էլ որևէ իրավական շարունակություն չեղավ։ Ավելին, Դավիթ Հարությունյանն օրինակ օրերս ասաց, որ եթե որևէ մասնավոր կազմակերպությունից գողություն է արվում, դա սեփականատիրոջ խնդիրն է, այն դեպքում, երբ փաստորեն դրա արդյունքում դուրս է գալիս, որ այդ գողությունը մեր բոլորի գրպանից ենք մենք դրա համար վճարում, ձեր գնահատականը։ Թվեր ասեմ, Հայաստանում իրացում է արտադրվող հոսանքի 100%-ը, այստեղ պրոբլեմ չկա, մոնոպոլ են, ինչքան արտադրում են, առնում են։ 98% հավաքագրում է, այսինքն բոլոր օգտագործողները 98-98% մուծում են, պարտք չեն։ Ես հիմնավորում եմ, որ այդ ձևի պարտքեր և այդ ձևի ծախսերը անիմաստ և անհեթեթ է, շահույթն է ձեզ վերադիր։ Հեցը ունի ուրեմն $230 միլիոն վարկային փաթեթ, այսինքն ամեն տարի այս մարդիկ անընդհատ վարկ են վերցնում, անընդհատ, և 2009 թվականից այսքան կորուստների 1%-ը մնացել է նույնը։ Այսինքն, եթե դու տունդ վերանորոգում ես, ջուրը, գազը, լույսը, հոսանքը և այլ, և ոչ մի դրական օգուտ չի գալիս, կորուստը չի պակասում, գինը չի էժանանում, սպասարկման որակը չի դզվում, ինչի համար ես այդ վարկերը անում։
Այսքանից հետո սա այլանդակության հաջորդ էտապ դիզաս։ Ներողություն եմ խնդրում, որ եթե մեծ ձեւի բառեր ես կօգտագործեմ։ Երկու տարի առաջ ես հայտնաբերեցի, որ վրացիներից մենք հոսանք ենք առնում։ Ասում են, չէ, 221 հատ հեք կա։ Իհարկե դա ուրիշ վայրագություն է, որովհետև բոլոր այն տեղերում, որտեղ լեռնային գետեր կան, ոչնչանում է ամբողջ բնական, կենդանական, բուսական աշխարհը, ոչնչանում է առանց գունազարդումների։ 220 հեք տվել եք, որ ինչ անեք։ Հիմա, այսքանից հետո, հենց հիմա, ես մի ժամ առաջ ստուգել եմ, 60 մեգավատ հզորությամբ, 139,000 միլիոն կիլովատ ժամ, հոսանք մենք ստանում ենք Վրաստանից, մի զարմացեք։ Հայաստանը երբեք եզևի խնդիր չի ունեցել, Հայաստանը ինքնաբավ է, Հայաստանը կարող է ուրիշին հոսանք տալ, Հայաստանը հոսանք գնում է վրացիներից։ Մի ժամանակ կարծեմ նրանք են գնում։ Եթե տնտեսական առումով սա վատ չի, հասկանում եք, կարող եմ առնել էժան եւ իմ քաղաքացուն էժան ասնել, 21 դրամով առնում ենք եւ հիմա հայտ ենք ներկայացնում թանգացնելու, սա խուժանություն է, սա տնտեսվարություն չի, սա պետական կազմակերպված գողությունը, հանցագործությունը։ Մի թիվ ասեմ, իհարկե հասարակությունը սիրում է այս ձևի թվերով խոսել, ցեմենտի պատմությունը հիշում եք, որ 57,000 դրամով բան են արել, հիմա իմ ձեռքին Աբիբինի նոր թուղթը, որ ինքը այդ սխալը ուղղել է, եւ այդ դրա տեղը թիվը չեն փոխել, 3.5 միլիարդ դրամը ծախսերի մեջ գրած է, բայց որպեսի սխալ չնի գրել են սարքավորումներ եւ համարժեք նյութեր, այդ թվում ցեմենտ, գիծ, չափման միավոր չկա, քանակ չկա, գումար չկա, բայց վերջում դրա վրա ծախսել են 3.6 միլիարդ դրամ։ Սա քրեական հոդված, չի՞։ Ես ուրեմն ձեզ ներկայացնում ուրիշ մի հատ թիվ ասեմ, էլի հասարակության համար արտակն էր այս ձևի թվեր ներկայացնում, իհարկե մի հատ սխալ թույլ տվեց ընդդիմության մասով։ Ես 2001-ից ներող կնեք, ով էր պայքարում Ռուսաստանին տալու պարտկույքի դիմաց, գույք պարտկի դիմացը, ներողություն, դուք իմ 100-րդ չափ կռիվ տվեք, ես ձեր հետևից կգամ, բայց ես կռիվ եմ տալիս, ուրեմն 800 մեքենա վարձակալում է հետը, 800 մեքենա տարեկան, բայց ես մի ուրիշ բան ասեմ, այդքան որ վարձակալում եք, 2500 անվադուղ ամեն տարի ինչի եք ուզում, գժանոց է այստեղ, բնակարաններ են վարձում ամիսը $2,500 ու 4 տարի, 3 տարի, 5 տարի, այս ձեռ է կառնում, սա ձեռառնոց է բոլորին եւ իշխանությունների թույլ տվությամբ, եւ այդ ամենը ընդգրկվում է սակագնի մեջ, այդ ամենը սակագնի մեջ է, ես հետո հիմնավոր կներկայացնեմ ավելի իրավաբանական, տնտեսական, ոչ այսպես հերոստատիսային բաներ, թե ինչ խախտումներ են ներսում կատարվել, ընդ որում կրկնում եմ, նույն համակարգն է, նույն մեթոդն է, գազի հանձնաժողովի հետ կապված, գազի գնի հետ կապված, նույն էլեկտրակայանության հետ կապված, սա հայ ժողովրդի արժանապատվությանը մարտահրավեր է, կամ ենք պիտի ուտենք այս վիրավորանքը, կամ իշխանությունների նման այդ վախվորած պաշտպանեք, դե ծախսեր կհասկանում եք, 4 դրամ ա եղել, եւ ամեն տարի նորից 50 դրամ ա դառնում, հասկանում եք, 7 դրամ ա եղել, որոտանի հոսանքը, փոքր հոգերի ծորագեսը 4 դրամ էր, հիմա 60 դրամով ռուս կոգեներացիայից մենք հոսանք ենք առնում երաշխավորված 60 դրամով, բայց չեք ասում այ ձեր անխիղճներ, դուք ձեր սպառողին ոչնչացնում եք, ձեր փոխտվողին ոչնչացնում եք մենակ այսօրվա համար։ Պարոն Մանուկյան, կխնդրեմ ներկայացնեք արդեն մասնագիտական պարզաբանումները եւ մի հստակեցում։ Նույն Դավիթ Հարությունյանը օրինակ նշեց, որ այդ թանկարժեք մեքենաներից այդ հայտնի Lexus-ը, որը աստղաբաշխական թվով էր վարձակալվել եւ ինչպես պարզվեց, բարձրաստիճան մի պաշտոնյայի մերձավոր բարեկամին պատկանող ընկերության միջոցով, նա ասաց, որ դա ընդգրկված չի եղել սակագնում։ Այդպես է դա արդյոք, թե ոչ։ Այդինքն նման ծախսերը։ Թե Electrac Service-ի մասին, թե ցեմենտի մասին, ըստ ես առաջն եք նմ եղել, որը որ բարձրաձայնել եմ, ինչ վերաբերում է հիմա փորձեմ ավելի առարկայական իմ պահանջները որպես հասարակություն, որ ասում եի փորձեմ հիմնավորեմ, կայքում հիմա կա, նախորդ տարիներին չի եղել, առնվազն կարելի է չէ գնալ թղթերի պահանջը վերցնել եւ հասարակությանը տալ տեղեկություն, այսինքն քո հանրությունը կարիք ունի տեղեկատվության եւ երբ որ կա տեղեկատվություն, կա նաեւ սիներգիայի էֆեկտ, այսինքն համագործակցող ուժեր, ինչպիսին օրինակ անկախ փորձագետներն են եւ այլն, որոնք փորձում են իրենց համեմատ լուման։ Չի եղել, կայքում դրված չի եղել, 13-14 անցյալ տարիներ ես նայել։ 11-12-ը հիմնում է։ Իհարկե սակագներն են բերել, բայց փաթեթները այս կարգին չէ, ինչ չա եղել, դա չի եղել։ Ճիշտ է, խոսքը պայմանագրերի մասին է, որը հիմա ճիշտ ջրի էր ասել։ Հիմա ինչ վերաբերում է, մի փոքր ես պիտի երկար խոսեմ, թվերի լեզվով խոսելու բան չկա, մի մոտեցում ասեմ, ի տարբերություն մեր կառավարության, ուրեմն հեծը ավելի մեծ ախորժակ ունի եւ ավելի
կաշկանդված չի թվանկարության մեջ, մի բառով որ ասեմ, հա, իսկե ոչ մի ընդհանուր տրամաբանությունների մեջ էսի չի դատում, թերևս միակ ծախսը, որ մեքենաների հետ կարա լիներ, դա ավտոտեսուչների, որ կանգնացնում են ու էտել որ ներառեն, կլներ ընդհանուր փաթեթը, հա, հիմա ինչ վերաբերում է կոնկրետ, որ ասացները սենց առարկայական լինի, Դավիթ Հարությունյանը ճիշտ բանը ասում է, սակայն դրա այդ մեկտեղ նաև իմ կարծիքով սխալ բան ասում եմ, ես փորձեմ հիմնավորեմ ինչի։ Համաձայն։ Ուրեմն առևտրային կորուստների համար մենք երբեք չենք վճարել։ Դուք գիտեք, որ բացի տեխնիկական կորուստների շուրջ 2.6% հեցի հայտերում, երբ որ եթե ուշադիր նայեն եւ կարդան իրոք, այնտեղ կա նաեւ առևտրային կորուստներ, որը ըստ ՍԱԿԳ-ի ձևավորման մեթոդաբանության մենք երբեք չենք վճարել, բայց դրա փոխարեն 11.2-ի փոխարեն, երբ որ 12.8-ը աղել, օրինակ 2014-ի մոնիտորինգային հաշվետվում հեցի հանրային ծառայությունը կարգավորող հանձնաժողովի կայքում դրված է, որ 12.8-ը վճարել ենք։ Հիմա մյուս բան ասեմ, Lexus-ների համար չենք վճարում, նոստե կրկնակի թերի կոմպոնենտ կա, կրկնակի ենք վճարում, բացատրեմ ինչի։ Առաջինը, երբ որ դու ներկայացնում ես, մի պատ պատկերացեք, քո մի գրպանից գնում ես մյուս գրպանը, եւ դու օրինակ ասում ես, ես այս սրա համար ամսական ուզում եմ 2-3 միլիոն դրամի ծախս եմ արել, օրինակ վարձակալել եմ Lexus, հանրային ծառայությունների հանձնաժողովը ասում է, հոպ, դու 2 միլիոնը կարող ես ներառել ՍԱԿԳ-ի մեջ, 1 միլիոնը քո վրա ըստ էության քո վրա վնասը, հա, այդ մասով Դավիթ Հարությունյանը ճիշտ է, 1 միլիոնի համար չենք վճարում, բայց մի պահ պատկերացեք, մենք տվել ենք նաև վարկեր, որի մեջ մասին էլ ես առավոտյան ըստ էության ներկայացրել եի, այդու նաև Ճապոնիայից ստացված վարկեր, եւ եթե նա ուսումնասիրես, բավականին մեծ պորտֆել կա, հիմա խոսվում է, բա որ սննկանա ինչ ենք անել, որ սննկանա մենք էլ ենք, չէ՞ վճարելու, այսինքն իա ոչ ռացիոնալ վարկագծի փոխարեն մենք վճարում ենք իր վնասների համար, հետ հնարավորություն կա որ հետագայում ենք վճարում, եւ մի հատ ամենակարևոր հարցը, երբ որ ինքը 2 միլիոնով ձեռք է բերում, այնինչ կարող էր ինքը օրինակ այդ նույն ոչ թե փոխադրման ծառայություն անել, այլ ակտիվ ձեռք բերել եւ մեքենա, որը ին վրա կան որպես հասարակություն ուղղակիորեն իր հետ փոխկապակցված ծախսերով ավելի քիչ ազդեցություն կունենար, արդյոք մենք ճիշտ ենք ասում, որ տեսեք հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը ասում է, դու կարող ես անել միայն թույլատրելի ծախսեր, ես այդ տրամաբանությունը չեմ կարողանում հասկանալ, որովհետև մենք պետք է այնպես անենք, որ նման կարգի տնտեսվարող սուբյեկտները գործեն որպես ռացիոնալ սուբյեկտներ, այլ ոչ թե իռացիոնալ ծախսեր անեն։ Ես էլի ճիշտ ասած չգիտեմ, թվերի շատ լավ, հաջորդ եթե կարելի է հաջորդ հարգենք բոլորի խոսելու իրավունքը, պարոն Սանասարյան, այս իրավիճակում ո՞րն է այս խնդրի իրավական լուծումը, փաստորեն կա հանցագործության գողության մասին ամենաբարձր պաշտոնական մակարդակով արված հայտարարություն, կա դրա արձանագրումը եւ կա վերահսկող մարմինների կողմից փաստորեն անգործության դրսևորում, սակայն մենք չենք տեսնում դրան հետևող իրավական գործընթաց, ի՞նչ քայլեր պետք է անի այսօր իշխանությունը, որ չի անում, եւ արդյոք ունի նման քայլեր անելու հնարավորություն։ Առաջերտին ասեմ, որ ես թվերի մեջ չեմ մտնելու, որտեվ փորձագետները դա անում են, ես հանդես եմ գալիս որպես քաղաքացի եւ քաղաքական ուժի ներկայացուցիչ, եւ ես կարծում եմ, որ ոչ թե իշխանությունը ինչ պետք է անի, այլ ես պետք է խոսեմ ընդդիմությունը ինչ պետք է անի։ Ընդդիմությունը քաղաքացիական հասարակության հետ մեկտեղ պետք է ժողովրդին փողոց դուրս բերի։ Տեսեք, մի հատ իրավիճակ է ստեղծվել, շատ ես սկզբից ներկայացեցի, որ ահա որ պայթունավտանգ իրավիճակ է, եւ ես կարծում եմ, այս լճացած վիճակից այս պայթունավտանգ իրավիճակը կարելի է պարպել քաղաքացիական լուրջ աննազանդություն ստեղծելու եւ այդ շարժումը ստեղծելու միջոցով։ Քաղաքական ուժերը պետք է անեն ամեն ինչ իրենց փորձագետներով, քաղաքացիական հասարակությունը փորձագետներով, իրենց բոլոր ռեսուրսներով, պետք է անեն ամեն ինչ, որ ոչ միայն հեցը եւ հեցից սկսած մնացած կազմակերպությունները եւ առաջերդին իշխանությունները հաշվետու լինեն։ Տեսեք, շատ լավ նշեց փորձագետը, արտակը շատ լավ նշեց, որ ուղղակի իրենց ամեն ինչ թույլ են տվել, հա, այդ թվերի հետ կապված իրենց ամեն ինչ, դա նրանից է, որովհետև առաջին հերթին իրենք ունեն մոնոպոլիա, որովհետև առաջին հերթին հաշվետու չեն, հա, ըստ էության այս տարիների ընթացքում ինչ որ հաշվետություն ներկայացրել են, այնուամենայնիվ արդյունքում թանկացրել են, իսկ դա խոսում է նրա մասին, որ իրենք հաշվետու չեն, հաշվետու լինելը դա միայն ուղղակի թվեր ներկայացնելը չի, այլ հիմնավորելն է ինչի համար են այս ծախսը արել կամ այն ծախսը արել։ Եվ այստեղ իմ միակ պատկերացած միակ լուծումը, ես ոնց տեսնում եմ, հետ չի ուզում կանոնի այս process-ից, մի քիչ գինը բարձրացնում իջեցնում է, բայց միակ շատ կոնկրետ ու ռացիոնալ միջոցը դա
աննազանդությունն է, չվճարել սպառած էներգիայի դիմաց կամ ավելացրած այդ մասով չվճարել, որի արդյունքում գիտենք ինչ է տեղի ունենում, կամ գալիս են անջատում են քաղաքացիների հոսանքը, որտեղ կարելի է սկսել քաղաքացիական պայքար, լուրջ պայքար, որտեղ սա ասում եմ զարգաց քաղաքացին պետք է հասկանա, որ ինքն է երկրի տերը, ոչ թե ինքս, մենք այսօր վադրությամբ մեզ մեր քաղաքացիներին դարձրել են սպառող, ուղղակի բնակիչ սպառող, որ այս սպառեն դրա համար վճարեն, մենք պետք է լինենք քաղաքացի ու իշխանությունները եւ նմանատիպ կազմակերպությունները պետք է պատասխան տան դրա համար։ Շնորհակալություն, Տիկին Հապետյան, դուք նշեցիք, որ վերջին տարիներին եղել է իսկապես բավականին բարդ վիճակ եւ այդ գործոնները նույնպես իրենց ազդեցությունն են ունեցել, սակայն մամուլում հրապարակվեցին տեղեկություններ համաձայն որոշ արտադրող ընկերությունները, էլեկտրաէներգիա անհամեմատ 2-3 անգամ ավելի ցածր գնով են վաճառել հեցին, սակայն հեցը ձեռք բերելով այժմ գնով կրկնակի երակի թանկ վաճառել է սպառողներին։ Հարցս հետևյալն է. ինչու են արտադրող ընկերությունները հանդուրժել նման իրավիճակը։ Արդյոք վստահեիք ի սկզբանե, որ որևէ բան չի փոխվելու, ինչու անգամ փորձ չի կատարվել իրավիճակը փոխելու, թե այն պատճառով, որ այդ արտադրող ընկերություններում մասնավորապես Հայաստանում օրինակ պատահական մարդիկ չեն հեկերի տերերը եւ որոշակի սերտաճածություն ունեն իշխանությունների հետ։ Դե ես կարծում եմ, որ ընդհանրապես դա չի համապատասխանում իրականությանը, ինչ որ դուք ասում եք, սակագնային քաղաքականությունը ընդհանրապես ստեղծվել առաջի անգամ 97 թվականին, հետո շարունակվեց հանրային ծառայությունները ստեղծվեց եւ առաջ հաշվարկվում էր ամեն մի հիդրոկանանի համար իր մեթոդիկայով, ուրեմն սակագին։ Սակագնի մեջ պարունակում էր այո ծախսերը, մաշվածությունը, աշխատավարձը եւ 10-12% շահույթի մասը, որ դրված էր։ Հետո երբ որ հեկերը ավելացան, ես շատ ցավում եմ, որ մենք ընկերները կանած շատ վատ կարծիք ունեն հիդրոկանանների մասին, որ մենք կարողացանք վերջապես հասնել գոնե 11-12%-ի արտադրանքի ծավալների, դա բավականին մեծ աշխատանք էր, ոչ մի կայան, այդպիսի խայտառակ ոչ մի բան բնապահպանական չկան, կային մի երկու կայաններ, որը որ խախտել էին բնապահպանական նորմերը, ուրեմն այդ ցանկը կտանք եւ այտենց վատ արտահայտվել հեկերի նկատմամբ, դրա համար շարունակությունը լինում ավելի վատ։ Հեկերի տերերի նկատմամբ։ Ոչ, ուրեմն հեկերի տերերը։ Հեկը, մի րոպե, հեկը, երբ որ կառուցվում է, կառուցվում է իր նորմերի սահմաններում։ Հեկը ոչ մի անգամ չի կարող կառուցվել այն գետի վրա կամ այն ջրամբարի ներքև, որտեղ որ ջուր չկա կամ էլ ինչ որ աղտոտի այդ գետը, նախ հեկը ընդհանրապես ոչ մի անգամ գետ չի աղտոտում։ Վերադառնալով սակագնային քաղաքականության, ինչու՞ չէի մաքուր արտադրանքն է։ Տիկին Նապետյան, ինչու՞ չէի կնդրում ձեր արտադրանքի հաշվին հեցը գերշահույթներ ապահովել։ Ուրեմն դա հնարավոր չէր ընդհանրապես մոտենալ այդ հարցին, քանի որ այդ բոլոր բաղադրիչները, որը որ կար եւ դառնում էր սակագին, բոլոր հիդրոկայանի սեփականատերին դա նորմալ է եւ ձեր է տալի։ Այսինքն, այս վերջի 3-4 տարվա ընթացքում մեթոդիկան ընդհանրապես հանեցին, ընդհանրապես գիդրոկանները զարգացան 2007 թվականին, եւ որ գերմանական հայ-գերմանական հիմնադրամը ներխուժեց Հայաստան եւ կարողացան վարկային գծեր բացվել, դրամային վարկային գծեր, եւ այդ ժամանակ նոր սկսվեց հեկերի կառուցումը, քանի որ հեկ կառուցելը դա բավականին թայն, ուրեմն հաճույք է։ Եվ սակագնային քաղաքականությունը որոշվելուց հետո հաստատեցին բաղադրիչները, այնպես սարքեցին, որ ամեն ինչը ներառված լինի, եւ խմելու ջրի վրա, ջրատարի վրա, ուրեմն 9 դրամ 4 լումա է, ոռոգմանը 14 դրամ 11 լումա եւ ազատ հոսքերի վրա 21 դրամ, ազատ հոսքերը գետերի վրա։ Եվ դա բավականին նորմալ սակագինն է, որ մենք աշխատում ենք հիմա, քանի որ մեր սակագները այն ժամանակ 97-ին 7 դրամ էր, ատոմակայանը 4 դրամ էր, հիմա ատոմակայանը արդեն դարել է իր NDS-ով 5.73, բայց 4 դրամով դեռ վաճառում է։ Իսկ սպառողի էլեկտրաէներգիան հասնում է ցերեկային ժամին 41.84, ես ձեզ ասեմ, քանի որ չկա մրցակցություն, այ դա է բերել այսօրվա այս վիճակին։ Ինչի համար, եթե լիներ մրցակցություն, եվրոպական բոլոր երկրներում ազգականացված է հիդրոկայանների արտադրանքը, այսինքն ամեն ամիս մարդիկ մտնում են, ես ասում են, այս այսօր այս սակագինն է, իրանք ստորագրում են եւ վճարում են, ոչ մի անգամ մի ամսվա սակագինը չի նմանում մյուս ամսվա սակագինի, մեզ մոտ դա ուրեմն կոնստանտ է, ասենց խփած է եւ թվերը ոնց որ որ կա, այնպես վճարում են։ Հիմա շնորհակալություն, եթե ցույց կտաք, ձեր ժամանակը արդեն սպառվեց այդ կոնստանտը, բայց վերանայվում է հետի դեպքում փաստորեն
Այսօր թանգացել է սակա գնով, թե դոլարը դրամի հավերապությամբ։ Ես էլ ինֆորմացիան, այսօրվա որոշումն եմ ասում ձեզ։ Երկու դրամով ավելացել է ձեզնից առնելու։ Մի դրամով ավելացել է որոքումը, երկու մի դրամ 98 լումը ավելացել է ազգի։ Իմ ասածը չէ։ Չէ, բայց չի ավելացել։ Դոլարը դարել է 480 մեկ բանը դրամ։ Դա նույն պատճառով էլ ուզում են 17 դրամ ավելացնել, չէ՞։ Բայց երբ որ սակագրային քաղաքականություն ընդհանուր եվրոպական ձեր ձեզ համար ձեզ դարձնեն կոմ 2 դրամ ավելացնեն, որ դուք ասեք, որ լավ բան է անում։ Բա հարցեր տալիս, հետ ձեզնից դուք 20 դրամով արտադրում եք։ 21 դրամ հետ ձեր վրա ավելանում, դա ձեզ դուրա գալիս արտադրած։ Ինձ դուր չի գալիս, շատ։ Ասեք, հարց հետ է։ 21 դրամ հետ ինչի ավելանում ձեր արտադրածի վրա։ Կա անցողիկ լեպերի գումարները, կա կորուստները, եթե դուք դա հաշվարկում եք արդեն։ Հարցը պատասխանեք, հետսը ձեր արտադրանքի վրա 1-ից 1 ավելանում է, դա ձեզ դուր է գալիս։ Այդ է հարցումը։ Ուրեմն հեկերը, եթե գինը 20 դրամ է, ատոմակայանին էժանը, որը որ կանոց է, հրազդանը 5-րդ բլոկինը 40 դրամ է, ջեկինը 38 դրամ է, այսինքն ընդհանուր Վրաստանը մենք 22 դրամ է։ Ուրեմն Վրաստանի հետ կապված դեզ ասեմ, Վրաստանը մենք եւ ստանում ենք եւ տալիս ենք Վրաստանին։ Վրաստանի գծի վրա, որ աշխատում են, երբ որ հիդրոկայանի արտադրանքներ ընդհանրապես էլեկտրական արտադրանքը քչանում է, մենք ուրեմն Վրաստանից հոսանք ենք բերում։ Երբ որ իրանց մոտապես մենք ենք տալի, այսինքն սա փոխադարձ է եւ արդեն 17 տարի է դա Մինոց Միլդագիծը աշխատում է դեպի Վրաստան։ Մենք միշտ Վրաստանին տվել ենք, եթե ուզում եք իմանալ։ Դե ուրեմն ճշմարտություն ասեք, մենք միշտ տվել ենք, հիմա առնում ենք։ Տարբերությունը դա է։ Մենք առնում ենք ավելի էժան, քան տեղից պարունին։ Վրացինի ավելի էժանի։ Պոն Սաֆարյան, այս թվերից եթե փորձենք վերանալ եւ գալ հետեւյալ հարցին, ենթադրենք այս անգամ հանձնաժողովը հայտը ընդունեց մասնակիորեն, բավարարեց եւ ցանկացումը եղավ, ասենք 6 կամ 7 դրամով։ Դե այսօր արդեն նման խոսակցություններ են գնում, ամեն դեպքում փորձելով լավատես լինել։ Ինչ է կարծում, սա արդյոք խնդրի լուծում է եւ ինչ երաշխիք, որ 1 տարի անց դարձյալ նորից հեցը չի ներկայացնի հերթական հայտը եւ նորից նոր թանկացման խնդրի առջեւ մենք չենք կանգնի, ինչպես տեղի է ունենում արդեն 3 տարի ամեն տարի պարբերականությամբ։ Գիտեք, երբ որ անցած տարի բարձրացնում էին 4 դրամով, հա, ոնց որ թե արդյունքում 4 դրամով ասացին, որ սա արդեն վերջ, մենք արդեն էլ չենք բարձրացնել։ Ռոբերտ Նազարյանը հայտարարեց, որ բայց ինչպես մենք տեսնում ենք, ախորժակ ուտելու ժամանակ է բացվում, եւ եթե մենք այսօր ճիշտ հաշվարկներ չներկայացնենք մեր կողմից, եթե ճիշտ վերահսկողություն չսահմանվի, եթե պետությունը որոշակի վերահսկողություն այդ համակարգի վրա չսահմանի պետություն մասնավոր գործընկերության տիրույթում, բնականաբար լինելով ասենք մոնոպոլ, նախ որ իրենք մոնոպոլ են համակարգում եւ բացի դա իրենց ներսում էլ իրենց որևէ մեկը ասենք չկա, ինչ որ բաժնե տոմսեր ունեցողներ, որոնք կարողանան այնտեղ ինչ որ չափով վերահսկողություն սահմանեն, միշտ էլ կարող են այդ չնախատեսված ծախսերը լինել։ Ինձ համար միշտ էլ անհասկանալի է եղել այդ 10-12%-ից ավելի կորուստները, որը 770 միլիոն կիլովատ ժամ է։ Այդ ամբողջ հեկերը միասին, փոքր հեկերը, այդքան հոսանք են արտադրում, եւ այդքանը փաստորեն նրանց մոտ օրում է։ Ըստ որոշում դուրս է գալիս, որ մեր փոքր հեկերը հոսանք գրեթե չեն արտադրում։ Կարող էին նաեւ չլինել փաստորեն, եթե ճիշտ կառավարում լինել։ Հիմա տեսեք, մենք ավելի այսպես որպեսի մենք կարողանանք կանխարգելել հետագա ասենք այսպես փլուզումներ ասենք համակարգի մեջ, ես կարծում եմ, որ ճիշտ չի, որ Սպանդարյանի հեկը վաճառում ենք, որտեղ այդ հեկը այսօր 7.98 դրամով է հոսանքը վաճառում, դա էժան հոսանքի որոտանի կասկադը, դա ասում էլի Սպանդարյանի հեկերը, որոտանի 3 հեկերը, որոտան գետի վրա, եւ նոր սեփականատերը գալով ինքն էլ ասենք ախորժակ ուտելու ժամանակ բացվելու սկզբունքով, որ գնա առաջ, պիտի ասի, ես իմ 180 միլիոն դոլարով որ գնել եմ, ոչ թե ուզում եմ դա 10 տարում յետ ստանալ, այլ ասենք 7 տարում, եւ բնականաբար նոր հայտ կներկայացնի գինը թանկացնելու։ Այս կարգի խնդիրները թույլ չտալու համար պետությունը պիտի լուրջ հսկողություն սահմանի։ Այսօր էլ մեր մոտ արդեն մեր այսօրվա գներով մեր հոսանքը փաստորեն ստացվում է մոտարապես 8 ցենտի սահմաններում։ Հանգանալու դեպքում, եթե 17 ձեր ասածին, մենք կունենանք 12 ցենտի սահմաններում, դա
արդեն երկու անգամ ավելի քան Ռուսաստանում, քանի որ ինքը պետք է ներդրում անի, Ռուսաստանի, Ռուսաստանում 5.4 է, Ղազախստանում, Բելոռուսում էլի 6-7 դրամի կարգի, այդ ցենտի կարգի է։ Այնպես որ մեր ապրանքները պատրաստի արտադրանքը դժվարությամբ, այսօր դժվարությամբ են իրացվում ԵՏՄ-ի, ԵԱՏՄ-ի շուկաներում, այդ պարագայում էլ ավելի կդժվարանա մեր տեղական արտադրության զարգացման եւ նրա արտահանման հնարավորությունները։ Այս իմաստով կառավարությունը պիտի շատ լուրջ քայլեր ձեռնարկի եւ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը իմ կարծիքով պիտի շատ լուրջ վերլուծություններ անեն։ Շնորհակալություն, պարոն Այվազյան, կխնդրեմ ձեր նկատառումները ներկայացնեք, ձեր կարծիքով որքանով են այսօր արդյունավետ վերահսկողական մեխանիզմներ մեր կառավարման համակարգում, մասնավորապես հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը, իբրև այդպիսին որքանով է գործում մարմին, եթե հաշվի առնենք, որ հատկապես վերջին տարիներին այն ըստ էության փաստորեն վերածվել է ներկայացված հայտերը դակող մարմնի, դժվար է հիշել որևէ դեպք, երբ ներկայացված հայտը մերժված լինի, եթե սխալվում եմ, կխնդրեմ հիշեցնեք։ Ես չեմ նմանդել, սակայն կասեմ, որ անիմաստ ինչ որ մարմին է, իմ կարծիքով, որովհետև այդ գործունեությունը ինչ որ նա է ծավալում, կարող է ծավալել էներգետիկայի նախարարությունը, ֆինանսների կամ էկոնոմիկայի նախարարությունները։ Ինչ ես մի քիչ մի քանի սեկտորով եմ sense ներկայացված, համ քաղաքացիականի, համ քաղաքական ուժի կողմից ներկայացված, առաջինը հանրադառնամ նրան, որ ինչու ունենք այսքան հեկեր, առաջին հերթին կարող ասեմ, վերահսկողության մասին ես խնդրում եմ վերահսկողությանը անդրադառնամ, որ զույգը առաջ գնա։ Վերահսկողության մասին համենայն ևս մի քանի տիպ ասեմ, օրինակ տեղեկանքի մեջ ներկայացված է արդեն 15-16 թվականների համար դուշ թուգանքների թիվ, որը կազմում է 1 միլիարդ 50 միլիոն դրամ, օրինակ։ Որովհետև իրենք չվճարեցին, հիմա այդ դուշ թուգանքը, այսինքն արդեն մենք, այսինքն արդեն մենք պետք է այս դուշ թուգանքները, որը չեն վճարել, մենք տանենք վճարենք։ Երկրորդը, այս ամեն ինչը որտեղի ունեցել 170 միլիոն դրամի իրավաբանական ծառայությունների, նոտարական ծառայությունների եւ իրավաբանական խորհրդատվության ներքո է տեղի ունենում, այսինքն չեն կարողանում իրավաբաններ պահեն, որոնք ունեն, ասենք 7000-ից ավել աշխատող, 240000 միջին աշխատավարձ ստանում են, իրանց ներկայացված թվերով ինչ որ խորհրդատվությունների վրա են փողերը ծախսում։ Հիմա ինչ վերաբերվում է վերահսկողությանը, վերահսկողություն կարող է իրականացնել դատախազությունը, վերցնի այս տվյալները, մտնի ուսումնասիրի ու համապատասխան պատասխանատվության ենթարկի բոլոր չարաշահողներին։ Պարոն Մանուկյան, կարծում եք նման հեռանկար հնարավոր է, օրերս քաղաքագետներից մեկը, եթե թույլ կտաք, առաջարկել էր, որ այս ամենի արդյունքում լինի ևս մեկ գույք պարտքի դիմաց ծրագիր, բայց այս դեպքում ՀԵԿ-ը իր պարտքի դիմաց գույքը թողնի մեզ եւ հեռանա Հայաստան, ՀԵՑ-ը, ներողություն, եւ ամբողջ խնդիրն այն է, որ պարզվեց, որ գույք էլ չունի, իսկ սկզբանե, այսինքն այդ հեռանկարը հաշվարկված էր։ Ինչ է կարծում, կա նման հնարավորություն։ 30 վայրկյան ՀԵԿ-ի հետ կապված 221 ՀԵԿ թույլատրություն է ստացել։ Ձեզնից լավ գիտեմ, 221 հեկ թույլատրություն է ստացել, չեք լսում։ Հա, դե թույլատրություն ստացել։ Բայց չեք լսում, ես ինչ եմ ասում, մի խանգարեք։ 221 հեկ թույլատրություն է ստացել, 150-ը գործում է։ Չի եղել 222-րդը, որը թույլատրություն չի ստացել։ Ամբողջ Եվրոպայում, Շվեդիայում, ամբողջ Նորվեգիայում, Հոլանդիայում, որ ամենաշատ հեկերն ունեն, 10-ից 3-ը, 4-ը մերժվում են, որովհետև էկոլոգիան է փչանում, որովհետև գետերը նաև մշակութային նշանակություն ունեն, ոչ միայն էկոլոգիական եւ բնապահպանական, եւ Հայաստանում չի եղել նման դեպք։ Ուրեմն մեկ գետի վրա 300-400 մետր հեռավորությամբ խողովակի մեջ է մտնում ամբողջ ջուրը, սլիվ չի լինում, սլիվը կողքից եկող ջուրն է, որ ձուկը բարձրանա, ձկենքի անի, հետո հետ գա։ Այդ կանոնները պահպանված չեն։ Եվ շատ տխուր է, որ հեկերի տերերը ասում են 3 ամիս անց փող չեն տվել, իրանք ասում են, լավ է, պետք է թանկացնի, հեծը պետք է թանկացնի։ Ձեր հետ կապված։ Ես Կոստանյանի դատախազին ձեզի հարց տվեցի անցած քարոռային։ Գոնե ձեր մտքով անցնում է, որ ձեր սուբյեկտը կարող է դառնալ Սերժ Սարգսյան կամ Սաշիկ Սարգսյանը, որովհետև այս ամենը ժողովուրդ, Ռոբերտ Նազյանը չի որոշում, Երվանդ Զախարյանը չի որոշում, անգամ Հովիկ Աբրամյանը չի որոշում։ Սա գալիս է ուղիղ Բաղրամյան 26-ից, եւ սակագինը, եւ զիջումը, եւ մնացածները, ամփոփում են, որպեսզի լուծում լինի սրան։ Ամբողջ ժողովուրդը պետք է ոգի կանգնի։ Եթե այս ջայրները ոգի են կանգնում, դա շատ քիչ է,
ես կոչ եմ այլերի կոչ եմ անում, մտավորականներ դուրս եկեք, ամոթը, արտադրողներ, փոքր բիզնեսի ներկայացուցիչներ, հոսանք օգտագործողներ, եթե դուրս չգաք, ուրիշի վրա հույս չդնեք, հետո որևէ մեկը չգաք բողոքելու, թե հոսանք թանկա, շատ լավ են անում, թանկացնելու են այնքան, ինչքան մենք թույլ տանք, չեն թանկացնելու այնքան, ինչքան մենք թույլ չտանք, վերջին հաշվով օրինակներն ունենք, տրանսպորտը չթողեցինք, կենսաթոշակայինը կեսից հետ կանգնեցին, կարմիր գծերը հետ կանգնեցին, կոչ եմ անում բոլորին դուրս գալ փողոց կանգնեցնելու այս ահավոր ընթացքը, շնորհակալություն։ Ձեզ նույնպես համաձայն եք ում ձեր հարցին պատասխանել, որտեղ հարցը տընցել անպատասխան մնաց, հա։ Եվ ոչ միայն այդ հարցը, համաձայն եք։ Ինչին կբերի սակագների փոփոխություն։ Նախ կրկնում եմ, չգիտեմ, շատ է խոսվում, որ թանկացումը խնդիր կլուծի, եթե հասարակ պերսնես հաշվետվությունները ֆինանսական նայես, ինձ բարդ քայլ չի էլի, հստակ կհասկանաս, որ սակագնի թանկացումը ոչ մի խնդիր չի լուծի, այսինքն նույն խնդիրները համակարգային մենք ունենանք, նո ասվածս որպիսի պարզ մի օրինակով ասեմ, մենք ունենք հայտերը, եթե դուք ուսումնասիրեք մնացած ձեռնարկությունը, Գազպրոմ Արմենիայի կողմից ունենք պայմանագիր, որը որ մենք պարտավորվում ենք, որ 1 միլիարդ կիլովատժամ իրենից պետքա գնենք, մենք հիմա ներկա պարագայում գնում ենք մոտավորապես 800 միլիոնի կարգի, եւ այդ մարդիկ ասում են, եթե դուք դա այդ ծավալը չձեռ բերեք, ապա իմացեք, որ մենք միանգամից հայտը հաջորդ տարի ավելի բարձրանում, մի ռիսկ, երկրորդ ռիսկը, բոլոր այդ սուբյեկտները, որ հայտը տվել են բարձրացման, նրանք ներկայացրել են ներկայացող սակագներով, հիմա եթե տեխնիկական վրիպա կլինի 17-ը դառնա 7, էլի մենք ունենանք, որ մի էլի ճնշում սակագնի վրա եւ դեպի բարձրացում, հա։ Հիմա ինչ վերաբերում է, ստե շատ է խոսում բնական մենաշնորհն, ստպավությունը ստեղծում, ոնց որ բնական մենաշնորհները վատ բան են, այտենց չի, եւ ինչի ուրիշ երկրներում դա շատ արդյունավետ է, որտեղ մենք ծախսերի նորմավորումը շատ հստակ կարողանում ենք անել, այսինքն մենք հասկանում ենք, որ ունենք միջին ամսական նվազագույն աշխատավարձ, որը եթե հավատանք մեր ԱՎՑ-ի թվերի, մոտավորապես 170,000-ը, ասում ենք, քո ղեկավարը կարա ստանա դրա 100-ապատիկը, այսինքն մենք փորձում ենք սահմանազատենք, մեզ այս վերահսկիչ մարմինը, հանձինս հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի, ես գտնում եմ, որ ամեն ինստիտուտ, մենք ավարտել ենք այդ ինստիտուտաշինությունը, ինքը ունի որոշակիորեն դերակատարում ես ոչ կառուցվածք, այլ հարցը դրա արդյունավետությունը, այսինքն ինքը պետքա փորձի իր նիշան գտնի եւ իր դերակատարումը ունա, այդ թվում ունենա նաեւ նորմատիվների մշակումով, հա, չկա ոչ մի նորմատիվ, հասարակ բաներ ասեմ, հայտը ուսումնասիրում ես, այս կազմակերպությունը կարծես չեմ ուզում ես շատ թվեր խոսեմ, որտեղ խոսալու բան չի, ամեն մի edge-ը, որը որ մտնես, չկա հարցադրում, որը որ քո մոտ որևէ հարցի չպատասխանի, այսինքն միշտ չառաջացնի, հասարակ բան ասեմ, ունի աշխատողների հզոր բանակ, բարձ ինչ են անում, մեքենաները տանում են դուսն են սարկում, ակամայական գործը որ անում են կրկնակի ըստեյության աշխատավարձի կոմպոնենտի մեջ է մտած, ու իմ հարցը էլի պահանջը հետեւյալն է, մենք ունենք երկու ձևի ճնշում, մեկը դա փողոցային պայքարն է, մյուսը ինտելեկտուալ ճնշումն է, ես ցավում եմ, որ ընդդիմությունը չի ապահովել այդ թափանցիկություն ասած, այսինքն ես հայտերը գնալ փորձել ներկայացնել այլ ընտրանքային կարծիքների դատի, որով ճնշումը ավելի կմեծանար, հիմա ինչի ենք դա տեսնում, որովհետև չգիտեմ, ինչ որ մեկի անտեսանալի ձեռքը տեղադրել է այս անգամ բարեբախտաբար, եւ մենք էլ կարողանում ենք ազդել եւ մեր բացահայտումներով նպաստել, որ ես սայլը տեղից մի քիչ շարժվի, այ շատ ինտրիգային հարցեր, ու անտեսանելի ձեռքն է եւ ինչու՞ այս անգամ եղավ, արդյոք ահա ես չէ դեղավ ճնշման արդյունքում, եթե հիշում եք 3 տարի առաջ ես մի թուղթ չէի կարողանում վերցնել գազի հետ կապված, որոտանի հետ կապված, Սևան Կասկադի հետ, ոչ մի թուղթ չկար, իսկ հիմա խի հնարավոր է ճնշել, որտեղ այդ փողոցը օգնեց, որ իրենք, բայց միչեն փողոցը իրանք դրել էին արդեն, ճնշումը ավելացրեց նրանց թափանցիկությանը, իմ ասած դա է, հետևաբար հիմա վերջին ամփոփիչ հարցը, եւ կխնդրեմ բոլոր բանախոսներին պատասխանել, արդյոք հնարավոր համարում եք, որ ճնշումը լինի այնպիսին, որ ի վերջո հայտը չբավարարվի, արդյոք այսօր կա նման տարբերակ, որպեսզի հայտը իսպար մերժվի եւ այնուամենայնիվ համակարգը կոլապսի մեջ չհայտնվի, խնդրեմ համեցեք, եւ ամենակարևորը, արդյոք կգնան իշխանությունները դրան, հաշվի առնելով, որ մի զգալի մասը նույնպես օգտվում է այդ ընդհանուր, այսպես ասած, կերակրատաշտից, համեցեք, իշխանությունները նայելու են ինչ ուժ կանած իրենց առաջ, նույն հեծը նայելու է ինչ ուժ իրենց առաջ կանած, եթե քաղաքացիական լուրջ բանակ ստեղծվեց, ես ես վստահեցնում եմ, որ իրենք նահանջելու են, ոնց որ մի քանի դեպքեր ունենք, որ նահանջել են, ու այս պարագայում այլ բան ինձ, ես եթե սպասենք, որ ուղղակիորեն հեծի աշխատանքը, հեծի թանկացումները հիմնավորող իշխանությունը պետք է գնա հեծի հետ առճակատման ու բան փոխի,
ուրեմն միամիտ ենք մենք, նման բան տեղի չի ունենալու։ Դրա համար ես էլ եմ կոչանում քաղաքացիներին ու ասում եմ, եւ որպես քաղաքական ուժի ներկայացուցիչ եւ որպես հասարակական կազմակերպության ներկայացուցիչ, որովիցե մեկի տեղը չեմ պայքարելու, սա բոլորիս խնդիրն է, բոլորս պետք է կանենք փողոցում, որ բան փոխենք։ Թե չէ, եթե ցույց տանք լուրջ ուժ, որովիցե բան չի փոխվելու։ Ես դա վստահացնում եմ, մենք ունեցել ենք օրինակները։ Այս տարիների ընթացքում դրա մասին եմ ասում, շատ չեն դեպքերը, որ լուրջ ճնշում ա եղել ու իրավիճակը փոխվել, հա, բայց նաև ունենք այդ ոսկե օրինակները, որոնք դրանից պետք է օրինակ վերցնենք եւ շարունակենք մեր ոչ թե այն չստացվածը։ Չստացվածի համար պետք է ասենք ներողություն, հետեւություններ անենք, ընդունենք մեր պարտությունը, բայց իրականում մենք ունենք այդ լավ օրինակները, մենք այդ լավ օրինակներով պետք է առաջ շարժվենք։ Շնորհակալություն, համեցեք։ Մենք ունենք շատ լավ ընկերներ, ովքեր հենց ամսի 27-ին ցույց տվեցին, որ քաղաքացիական հասարակությունը արթնացած է, երիտասարդությունը դուրս է եկել փողոց, նրանց կողքին կանգնած էին ավակ ընկերները բոլորի, պայքարելու են, կարծում եմ կշարունակեն պայքարել տարբեր մեթոդներով, խաղաղան են ազանգության տեսքով, պիկետների, երթերի եւ այլ հնարավոր ձևերով, ու ճնշման արդյունքում լիահույս են, որ կստացվի այն, ինչ որ նպատակադրել են քաղաքացիները, այսինքն ոչ մի լումա չի թանգացնի իշխանությունը։ Սակայն խնդիրը դրանով կարծում եմ ամբողջությամբ չի լուծվի, այսինքն կլուծվի սոցիալական դրած պահանջը, որ չթանգացվի, բայց ոլորտի կարգավորում տեղի չունենա։ Դրա համար կարծում եմ պետք է մի քիչ ավելի խորքային նայել եւ քաղաքական պահանջներ ներկայացնել։ Օրինակ, պատասխանատվության ինստիտուտը զարգացնելու համար պահանջ ներկայացվի, որպեսզի պատասխանատվության ենթարկվեն մեղավորները ու այս տվյալները, հենց հասարակությանը մատուցողները, ինչպես նաև ոլորտի, ես իմ կարծիքը ասեմ, որպես ազատական կարծում եմ, որ պետք է հենց մենաշնորային վիճակը փոխվի, դառնա մրցակցային եւ ամեն մի արտադրող ինքը բաշխի իր արտադրած էներգիան սպառում։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, ձեր կարծիքով կա նման հնարավորություն օբյեկտիվորեն կա այս պահի դրությամբ թանկացման այդ հայտը մերժելու, եւ դրանից հետո ինչ քայլեր պետք է անել, որ կարճ ժամանակ անց նորից նոր հայտի խնդրի առջև չկանգնենք։ Հատկապես փիլիսոփայության տարբերություններ կա, եթե դուք կամայական զարգացած երկրում հարցնեք, միանշանակ կամայական բան կարա մարդը փոխի, այսինքն ես իմ որպես մարդ եյա կարող եմ նպաստել ինչ-որ մի փոփոխության։ Ու շատ ուրախ եմ, որ ներկա պահին, իշնորիվ նաև այդ թափանցիկության որոշակի, կա երկու կողմանի ճնշում, եւ ամեն ինչ այս կյանքում քարացած կարծրատիպեր չկան, եւ ասում եմ, եթե զուտ մասնագիտական նայենք, ինչքան ուսումնասիրում ես, հասկանում ես, որ հիմնավորումները առնվազն ոչ մի քննադատության չեն դիմանում։ Ցավոք, պետք է ասեմ, որ արդեն իսկ քաղաքական ներկապնակի մեջ էլ, որ դու փորձես ուսումնասիրես, ինչ որ խոսում ես սուբսիդիաների, որոնք իմ համար բավարար լուծում չեն, որտեվ այդ սուբսիդիան էլ իմ գրպանից ա վճարվելու։ Դա ուղղակի խապկանք է որոշակի անտեղյակ հասարակության համար, որ տեսեք, մենք այս մնացած գումարը կարող ա չթանկացնեն ընդհանրապես, բայց սուբսիդիա լինի, դա լուծում չի։ Ես որպես հասարակության մի անդամ պահանջում եմ ծախսերի տեսանելի ու իմ պատկերացած նորմատիվների սահմաններում ծախսումների մակարդակ, որի համար, եւ եթե դա հիմնավորումները կլինեն, որ օրինակ ինչ-որ մի գործոնով սակավաճերություն ա կլինի, օբյեկտիվ գործոնների բազմություն դնենք, դա բերում ա փոփոխություններ։ Ես վստահանում եմ, որ այս մասը բավականաչափ վստահ է, այսինքն ռիսկեր այս մասով չկա։ Հիմա ինչ վերաբերում ա որ ձեր երկրորդ հարցին, այսինքն ինչ մենք պետք է անենք, մենք պետք է կամայական ծախսի մասով պահանջենք առավելագույնս հաշվետ ողականություն։ Ինչը չի արվել մինչև հիմա, ասեմ, մենք ունենք 2013-ի մոնիտորինգային հաշվետվություն, հանրային ծառայությունների կարգով հանձնաժողով, ասում է, կաբելները գնել են 30% շուկայականից ավել։ Դա ասում ես, դրանից ի՞նչ է բխում, ու այդ շուկայականից ավել ձեռբերումները եղել է այդ ողջ 12-14 թվականների ընթացքում։ Այսինքն, եթե դու մի բանը միտում չունես այդ ֆիրման ինչ-որ առումով ավելի վատ վիճակում դնելու, փորձիր քո խաղի կանոնները փոխել, այսինքն նենց անել, որ այդ պրոբլեմը չկրկնվի, բայց դու պրոբլեմը բարձրացնում ես ու դրա լուծումը չես տալի։ Ինչի իմ համար որպես տնտեսագետ պարզ չէ, էլ այսինքն ինչի է իշխանությունը համ բարձրացնում, համ այդ պրոբլեմը չի լուծում տալի։
Տիկին Ապետյան, որպես իշխող կուսակցության ներկայացուցիչ, ունեք այդ հարցի պատասխանը, ինչու են իշխանությունները բարձրաձայնում եւ միևնույն ժամանակ չլուծում։ Ես ուզում եմ ասել, որ իհարկե այդ հարցին պետք է լուծում տալ եւ նստել ոչ թե փողոցում գորալ, այլ իսկապես թղթերով նորմալ հաշվարկել, տեսել որտեղ է կոռուպցիան, որտեղ է ռիսկայինությունը, ամեն ինչը պետք է կարողանալ հաշվարկել։ Ես որովհետեւ դա ամենակարևոր հարցն է։ Երկրորդը իմ մոտեցումը որպես արտադրող, ես էլ եմ ասում, նախ պետք է զարգացնել ալտերնատիվ էներգետիկան։ Մենք այսօր ունենք արևային, արդեն կան, ուրեմն վարկային գծերը բացվում են, արդեն կկարողանա, քանի որ մինչև այս վերջերս բավականին թանկ հաճույք էր եւ չունենք սակագին արևային էներգետիկայի համար, որը որ 15-ի վերջ 16-ին արդեն կունենանք, եւ կարծում եմ, որ պետք է շատացնենք էլեկտրոէներգիան, էժան էլեկտրոէներգիայի արտադրությունը։ Ինչ վերաբերում է հեցին, ես ասում եմ, որ միանշանակ բացասական են վերաբերում ամեն մի տեսակի բարձրացմանը, կամ ի նախապայման, որ մենք ուզում ենք առաջարկել, որ անպայման ընդհանրապես հանրային ծառայություններ կարգավորող խանձնաժողովը փակի սակագնի փոփոխությունը 5 տարի։ Այսինքն որոշում կայացվի, որ սակագնի փոփոխություն չի լինելու։ Բոլոր ծախսերը, բոլոր վնասները, ուրեմն ամեն մի կազմակերպություն, որը որ ֆիքսել է իր սակագինը, պետք է վերցնի իր վրա։ Ոնց որ մենք ենք անում, որտեղ մեր սակագինը արդեն վերջի ես որ դու ասում են ավելացելա դոլար դրամ փոխարտիքի, բայց ոչ թե քննարկվելա ինչի պետք է ավելանա, ինչ ավելանա։ Այդ առաջարկը դուք ասիք ուզում եք ներկայացնել։ Մենք ներկայացրել ենք, դա միությունն է, դա բոլոր արտադրող կազմակերպություններն են։ Շատ լավ։ Շնորհակալություն պարոն Սաֆարյան, որպես հայրենական ապրանք արտադրողների միության նախագահ եւ որպես նրանց շահերը պաշտպանող, այդ շահերը առաջին հերթին հարվածվելու են թանկացման արդյունքում, արդեն նշեցինք, պատրաստ եք, պատրաստվում եք միանալ հանրային պայքարին եւ պատրաստվում եք կոչով հանդես գալ, որ նաեւ ձեր միության անդամները եւ նրանց աշխատակազմերը եւս միանան այդ պայքարին։ Ուրեմն պայքարը իհարկե դա ոչ թե տարերային է լինելու, այլ պայքարը լինելու է ուղղորդված, որքան ես եմ հասկանում, եւ ամեն մեկը իր շահից ելնելով է այս պայքարում իր մասնակցությունը բերելու։ Մենք շատ կարեւորում ենք հանրային կարծիքի ձևավորումը։ Հանրային կարծիքը այն ինստիտուտն է, որը իր համապատասխան ճնշումը կբերի թե իշխանությունների եւ թե այն պատկան մարմինները, ովքեր կարգավորում են այս ոլորտը։ Դուք մասնակցել եք։ Ինչ վերաբերում է քաղաքացիական հասարակության այս ակտիվությանը, որը դրսևորվում է եւ մենք դրա ականատեսենք ու մի քանի անգամ նման հաջողություններ մենք ունեցել ենք, պիտի ասեմ, որ ես նաեւ հանրային խորհրդի անդամ եմ եւ մենք հենց թեկուս ավտոտրանսպորտի հարցով եւ այլ հարցերով մենք քննարկումներ ենք ունեցել եւ մեր կարծիքը հայտնել ենք, եւ դա ավելի պակաս չէ այդ կարծիքը, երբ մենք դա հայտնում ենք, ում որ պետք է, որը նույնպես ունի իր ազդեցություն։ Ինչ վերաբերում է անձնական մասնակցության, ես կարող եմ գնալ ես բոլոր աշխատակազմի միությունը իր արչեվ այդպիսի խնդիրներ չունի իր կառավարության մեջ, ես չեմ կարող դիրեկտորներին ասել դուրս եկեք փողոց, եթե նրանք կգտնեն հարմար, որ պետք է դուրս գան, իրենց շահերը պաշտպանեն, դուրս կգան։ Ես նրանց շահերը պաշտպանում եմ իմ ինձ տրված լիազորությունների շրջանակներում եւ մի լրացում եմ կոչ անել եւ մի լրացում ես մենք որ խոսում ենք, սա կոչ չի։ Եվ մյուս հարցը, որ ուզում էի ասել, որ մոռացա ասեմ, ասեմ, որ բեռնափոխադրությունների մասով, ուրեմն երկաթուղային բեռնափոխադրումների մեջ էլեկտրոէներգիայի սակագինը կազմում, էլեկտրոէներգիայի մասնաբաժինը կազմում է 10-ից 11%։ Բնականաբար թանգարնելու պարագայում, ուրեմն բեռների փոխադրումները կլինեն թանկ։ Եվ մի հարց, որը ավելի կարևոր է, մեր տնտեսվարող սուբյեկտները պայմանագրերը կնքելուց նկատի չեն ունենում, որ կարող է էլեկտրոէներգիան թռիչքաձև բարձրանալ, կամ ջրի վարձը բարձրանալ, կամ մեկ այլ ծառայության։ Դրա համար ճիշտ է ասում Տիկին Նահապետյան, որ պետք է մարատորիում հայտարարել ծառայությունների սակագները ինչ որ մի ժամանակահատվածում սառեցնելու, որպիսի մեր տնտեսվարողները, մասնավորապես արդյունաբերությունը, որը massայական աշխատատեղեր ապահովող ճյուղն է, կարողանա ինքը բնականոն ընթացքով աշխատել։ Դա ծրագիր ունենա եւ հասկանա ինչի է գնում, ոչ թե շնորհակալություն, չէ, եւ ամփոփիչ խոսքը նաեւ ես ուզում եմ ձեզ տալ, պարոն Մանուկյան, առաջիկայում խորհրդանում սպասվող լուսումների հետ կապված ինչ ակնկալիքներ կարող ենք ունենալ եւ արդյոք դա կարող է որևէ բան փոխել։ Մի խնդրանք բոլորին, արդյոք ես ասեցի, որ երկու ճակատով մտավոր հաստացի եւ փողոցում դրանք առանց մեկ-մեկու չի կարելի, որովհետեւ հենց այս պահին ՀԱԿ-ի ղեկավարությունը հանդիպում է ոչ թալանին
նախաձեռնության հիմնակների հետ, ամեն անգամ ինձ ինչքան հրավիրում են, ես մասնակցում եմ իրենց խորհուրդներով, փաստերով եւ այլն, եւ իրենք են որոշում։ Երբեք խնդրում եմ, թող որևէ լրատվամիջոց չառանձնացնի քաղաքացիական խմբերը, քաղաքական խմբերը, մասնագետները, սովորական քաղաքացին, սա համաժողովրդական խնդիր է։ Իսկապես այս խնդիրը վերաբերում է Հայաստանի բոլոր քաղաքացիներին, բոլոր արտադրողներին։ Եվ այս առումով պետք չէ այսպես մենաշտորներ, դափնիներ վերցնելով գործ առաջ չտանում, կանգնեն կողքներ աջակցենք։ Մենք աջակցելու ենք ըստ ամենայնի։ Այստեղ մի հատ սիրուն բան կա։ Ամշամարտում ասում են, կարող է հնար կանես, բայց տակը մնաս։ Հիմա հեծը հնար կա արել, այդ հնարքը հետևյալն է. 17 դրամ տալիս եմ, 7 դրամ կտանգացնեմ։ Սա 5 հնարք է, այս դրուկ օգտագործում են քանի անգամ, ես 5 թվերը նայել եմ, նույն թվերն են, ասենք կրեդիտը կամ պարտքերը ամեն տարի գրում են 5 միլիարդ պարտքա լինելու։ Թե ո՞նց են աշխ։ Կոպի պեստեն անում, դնում են այնտեղ։ Ես ուզում եմ, որ մեր հասարակությունը այնպես անի, որ հեծը այդ հնարքի տակ ինքը մնա։ Ոչ թե 7 դրամով թույլատրենք, այլ ընդհանրապես այդ վատ հնարքի տակ ինքը մնա, ոչ մի գրամ, ոչ մի լումա չփակվի։ Երեկվա լոզունգների մեջ շատ քեֆես եկել էր, ասում է, մենք ուրիշի պարտ փակող չենք։ Սիրելի ժողովուրդ, դուք ուրիշի պարտ փակող չեք, եկեք այնպես անենք, հեծը իր արած հնարքի տակ մնա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն բոլորիդ այսօր բանավեճի մասնակցելու համար։ Հիշեցնեմ, որ բանավեճը կազմակերպել էր մեդիակենտրոնը։ Մեդիակենտրոնը համակարգում է հանրային լրագրության ակումբը, բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի և Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպանատան համատեղ աջակցության բանավեճը, վարեցի ես, Արևիկ Սահակյանը։ Մինչ նոր հանդիպում։